Բարև ձեզ, դուք այլու առաջ եք, ձեզ հետ է Անժելա Թովմասյան, այսօր իմ հյուրն է, քաղաքական գործիչ, քաղաքական մեկնաբան Մենուա Հարությունյանը։ Բարև ձեզ, պարոն Հարությունյան, շնորհակալ եմ, որ ընդունեցիք իմ հրավերը, դեպքերը շատ արագ են զարգանում, այնքան արագ, որ օրենքի նախագծեր կան, որ պետք է անհրաժեշտություն կա 3 ամիս, գուցե 5 ամիս, 1 տարի քննարկել, հատկապես եթե դրանք վերաբերում է սահմանային մայր օրենքին, պետք է քննարկվեն կամ դատարանին, բայց մեզ մոտ արդեն ավանդույթ է ձևավորվել, ամեն ինչ հնարավոր է, այսպես ասած, մեկ հարվածով։ Մենք տեսանք, թե ինչ տեղի ունեցավ 3 չի առաջ օրը, այսօր էլ արդեն պարոն Մարությանն էինք սպասում իր քայլին, թե ինչ պիտի անել։ Պարոն Մարությանն ասաց, որ հրաժարվում է դրանից, թե պետ շատերը համոզված էին, որ ինքը շատերն էին համոզված, որ ինքը կհրաժարվի, ու այդպես էլ վարվեց խոսքը սահմանադրական փոփոխությունների նախագծի ընդունման մասին էր, գիտեք, որ բերեցին ազգային ժողով, բայց դա կարող էին բողոքարկել երկու խորհրդարանի երկու ընդդիմադիր խմբակցությունները, բարգավաճ Հայաստանը կարողացավ 1 ժամվա ընթացքում այդ ստորագրությունները հավաքել, բայց ինչպես տեսանք, Լուսավոր Հայաստանը չմիացավ։ Եվ նաև քննդրի նախագահի մասին խոսել, դա էլ հայտնի է, որ կարող էր փաստորեն, եթե նախագահը միջև հիմա 2 տարի տրտընջում է, որ իր լիազորությունները բավականին քիչ են, մեկ էլ պարզվում է, որ ինքը ստորագրում է էլ ավելի են նվազեցնում իր լիազորությունները։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Նախ եկեք ընդունենք, որ արդեն 2 տարի է Նիկոլը երազում էր Նոր Հայաստանի մասին։ 3 նա իր Նոր Հայաստանը ստացավ։ Փաստորեն այսօր արդեն մենք ունենք Նոր Հայաստան, Նիկոլյան Հայաստան, որը ի տարբերություն նախկին Հայաստանի բռնապետական ռեժիմ է։ Պետությունը, որը կառավարվում է ոչ թե սահմանադրությամբ եւ օրենքներով, այլ կառավարվում է արդեն վերջնականապես Նիկոլի կամոք։ Իրա կամքն է երկիրը կառավարում եւ բոլոր նրանք, ովքեր հակադրվում են Նիկոլի կամքին, ենթարկվում են կտանքների եւ նրանց նկատմամբ սկսվում է քաղաքական հետապնդումներ, ինչպես օրերս այդ հետապնդումները սկսվեց Գագիկ Ծառուկյանի նկատմամբ, դրա մասին ես կխոսեմ։ Այսինքն տեսեք, Նիկոլը ինչ է ասում։ Ասում է, երբ պետք է սահմանադրությունը աշխատում է, երբ պետք չի, չի աշխատում։ Նույն սահմանադրությամբ ինքը արտակարգ ռեժիմ է մտցրել երկրում։ Եվ քաղաքացիներին ասում է, դուք չեք կարող հավաքներ անել, ասում է արտակարգ դրություն է երկրում, բայց երբ որ իրան պետք չի, այդ նույն սահմանադրությունը չի աշխատում։ Տեսեք, արդեն մյուս դեպքում այդ նույն սահմանադրությունն ասում է, դու ազգային ժողովում, որպիսի սահմանադրական օրենք փոխես, պետք է սահմանադրական դատարանը տեսակետ տա, ինքը չի ուղարկում սահմանադրական դատարան։ 2 տարի է, ես ասում եմ, Հայաստանը դուրս է եկել սահմանադրականության եւ ժողովրդավարական կերպից եւ կառավարվում է Նիկոլի կամոք։ 3 այդ վերջակետը դրվեց։ Հայաստանի են հպարտ քաղաքացիները, ովքեր ոգևորված օգնում էին Նիկոլին իշխանությունը բռնազավթելու, հույս ունենալով, որ Հայաստանը լինելու է ավելի ժողովրդավարական, ավելի արդար, ավելի բարեկեցիկ պետություն, այսօր արդեն իրենք պետք է ֆիքսեն, որ իրենք արդյունքում ստացել են դիկտատորական պետություն, որը կառավարվում է մեկ մարդու կամով։ Եվ իրենք ստացել են, հասկանում, դա ինչ է նշանակում։ Դուք ասում եք, բռնապետական դիկտատորական, չէ, շահշակային քաղաքացին չի հասկանում, ասում են, տվել են իրեն։ Մարդիկ Նիկոլից ակնկալել են սոցիալական բարեկեցություն, որ ավելի լավ ապրեն, որ ավելի անվտանգ եւ արդար երկրում ապրեն։ Այսօր արդեն քաղաքացիների շատերը իրենք իրենց վրա զգում են, որ ավելի վատ են ապրում, երկրում արդարություն չկա, իսկ այս իմաստած ժողովրդավարական եւ սահմանադրական ծիրից դուրս գալը մարդիկ էլի իրանց վրա են զգալու շատ կարճ ժամանակ հետո, ինչու, որովհետև են հասարակ քաղաքացուն, որ մտածում է, դե լավ, ինձ ի՞նչ հետաքրքիր է սահմանադրական դատարանի նախագահը ով է թե ով չի, սահմանադրական դատարանի մասին օրենքը ազգային ժողով կփոխեն թե չեն փոխի, եւ առ հասարակ թքած թե երկիրը ժողովրդավարական չի, այդ քաղաքացին ինքը պետք է հասկանա, որ եթե երկիրը ժողովրդավարական չի եւ սահմանադրական չի, այդ երկրում ներդրումներ չեն լինելու եւ 2 տարիա չկան, որի արդյունքում ինքը սկսելու է ավելի վատ ապրել։ Դրան էլ գումարած Նիկոլի ու իր Թայֆայի ամփարունակ կառավարումը կորոնավիրուսային այս պատերազմի իրավիճակում, երբ ուղղակի Հայաստանը Նիկոլի պատճառով դարձել է իզգոյ պետություն։ Այսօր Վրաստանը մեր հարևան արդեն բացում է իր սահմանները, տուրիստները անթունում, որ իր հասարակությունը փող աշխատի ու ապրի, Հայաստանում թվերը այսպես բարձրանում են, պետությունը փակվել է, ու Նիկոլը ինքը արդեն անճարությունից, լավ հասկանալով, որ ինքը տապալել է արտակարգ ռեժիմ
ռեժիմը, ինքը տապալել է կարանտինը ու իր ամբարունակ կառավարման արդյունքում ժողովուրդը առողջության եւ սոցիալական խնդիրների առաջակայնած, այսօր արդեն ասում է դիմակ կրեք, լավ հասկանալով, որ այլևս այդ դիմակ կրելով որևէ խնդիր չի լուծվելու։ Ավելին, մենք որպես օրինապաշտ քաղաքացիներ Նիկոլին չընդունելով, համարելով նրան հակասահմանադրական տար, մենք կրում ենք այդ դիմակը։ Այդ դիմակ չկրողները այն մարդիկ են, ովքեր այն ժամանակ չհասկանալով, որ չի կարելի փողոցով իշխանությունը բռնազավթել, Նիկոլին աջակցեցին ու սահմանադրական կարգը տապալելով բերեցին իշխանության։ Ես ուզում եմ արձանագրել, որ հասարակության այն շերտերը, ովքեր հավատալով անկեղծորեն Նիկոլին օգնեցին, որ իշխանությունը բռնազավթվի, այդ մարդկանց մի մասը արդեն գիտակցել է, որ դրա արդյունքում ինքը ավելի վատ է ապրում, մյուս հատվածը առաջիկա 1-2 ամիսների ընթացքում դա կհասկանա։ Այսօր տեսեք, Հայաստանի հասարակության ճնշող մեծամասնությունը կանգնած է սոցիալական լրջագույն խնդիրների առաջ։ Մարդիկ այսօր ուղղակի հացի խնդիր ունեն, շատերի բիզնեսները փակվում են, ու այս բոլորը Նիկոլի ամբարունակ կառավարման արդյունքում։ Տեսեք, հասարակության մի հատվածը ինքը արդեն չգիտի ինչպես իր օրվա հացի խնդիրը լուծի, մի ուրիշ հատված կոնկրետ առողջապահական խնդրի առաջ է կանգնած։ Նիկոլը այս պրոբլեմները թողել է մի կողմ, զբաղված է քաղաքական վենդետաներով, իշխանությունը բռնազավթելով, քաղաքական հաշվե հարդարներով։ Ընկեր, քեզ ժողովուրդը բերել է, որ իրա սոցիալական խնդիրները լուծես, որ ինքը լավ ապրի, ինքը չի բերել է քեզ, որ դու քո թայֆայով իշխանությունը վերցնես, բռնազավթես, դառնաս դիկտատոր, հետո արտական դրությունը մտցնես Չորս մարդիկ իրանց բողոքի ձայնը բարձրացնում։ Ինչու այս պահին սահմանադրական պարգևավճարներ ձեզ բաժանեք, լավ ապրեք։ Էսն է ամբողջ քննի։ Ինչու սահմանադրական դատարան, ինչու այս պահին իսկապես այդ 7-ի լսումները այդպես իրեն, ինչպես ասում են, չգիտեմ, հունից հանում է, դա է պատճառը։ Շատ հասկանալի է, եթե դուք լսեք Նիկոլի ելույթները, ինքը բոլոր առումներով շատ ազնիվ ասում է։ Ինքը ասում է հետևյալը, ինքը ասում է բոլոր իշխանության ճյուղերը պետք է բռնազավթված լինեն, հետո պետք է նաև չորրորդ իշխանությունը բռնազավթել, որ իմ կամքը թելադրեմ, որ որևէ մեկը չհանդգնի իմ կամքից այն կողմ որևէ որոշում կայացնի։ Ինքը շատ պարզ ասում է։ Բերեմ ձեզ մեկ օրինակ։ Տեսեք, 2 տարի է ես ասում եմ, չէ՞, որ Գագիկ Ծառուկյանը, Էդմոն Մարուկյանը ընդդիմություն չեն խորհրդարանում Նիկոլին։ Իրենք այն ուժերն են, ովքեր օգնել են Նիկոլին իշխանությունը բռնազավթելիս, աջակցել են, որ Նիկոլը դառնա վարչապետ։ Եվ այս մարդիկ ինչ էին անում։ Խորհրդարանում իրանք այսպես կիսաանդիմություն էին խաղում, բայց չէին հակադրվում։ Ինչու՞, որովհետև Նիկոլը գիծը գծել է։ Եթե դու ուզում ես իրական ընդդիմությունը լինես Նիկոլ Փաշինյանին, ոչ, պետք է հայտարարես, որ Ռոբերտ Քոչարյանը իրականում քաղ հալացյալ է, պատանդի վիճակում է գտնվում։ Եթե սա դու չես հայտարարում, դու չես կարա անդիմություն լինես։ Այս գիծը Նիկոլը քաշել է։ Իսկ մենք երբևէ լսել ենք, որ Բարգավաճ Հայաստանը կամ Էդմոն Մարուկյանը 2 տարվա մեջ պարլամենտում մի անգամ Ռոբերտ Քոչարյանի մասին խոսեն։ Մենք մի անգամ տեսել ենք, որ Բարգավաճի կամ Լուսավորի падգամավորները, ովքեր Եվրախորհրդի պարլամենտական խորհրդի անդամ են, ընդեղ բարձրացնեն Ռոբերտ Քոչարյանի հարցը։ Ոչ, որովհետև իրենք անդիմություն չէին Նիկոլին։ Իրենք հիմա արդեն Եվ հիշում եք ես ինչ էի ասում։ Ես ասում էի, արդեն ժամանակն է, որ Ծառուկյանը, Էդմոնը դաշնակցությունը Նիկոլին ասեն, ընկեր, ես ներհեղափոխական ուժերով արի փրկենք հեղափոխության բրենդը, արի փրկենք երկիրը, որովհետև վաղը, որ դու տապալվեցիր, ժողովուրդը քո հետ հավասար մեզանից էլ է պահանջելու, ասելու են, դուք եք օգնել Նիկոլը, որ իշխանությունը բռնազավթի։ Եվ ահա Ծառուկյանը, լինելով նաև բիզնեսին մոտիկ մարդ, հասկանալով, որ տնտեսությունը արդեն գնում է դեպի կրախի, այո, որ իրականում մենք երկիրը կորցնելու վտանգի առաջ ենք, ի՞նչ արեց։ Հայտարարեց, որ Նիկոլ, չես կարողանում կառավարես, արի կամ օգնենք քեզ, կամ հերացի, մենք կառավարություն ձևավորենք, փրկենք համ երկիրը, համ հեղափոխություն կոչեցյալը, համ էլ քեզ, որովհետև եթե վաղը հեղափոխությունից դուրս ուժեր եկան իշխանության, քեզ որպես պետական հանցագործ դատելու են։ Բայց ինչ եղավ հաջորդ օրը։ Նիկոլ ազգային ժողովի ամբիոնից անկեղծ ինչ ասեց։ Ասեց, ուրեմն շուտով ԱԱՑ-ն եւ ոստիկանությունը ինձ կզբաղվեն ինձ քննադատողներով, որ ծպտունները դուրս չգա։ Ու այսքանից հետո ասում են Ծառուկյանի հանդեպ տեղի ունեցողը քաղաքական չի։ Հասկանու՞մ եք, այս տղեն ազնիվ գալի ազգային ժողովի ամբիոնից, ինչ իրան պետքա մեսիջները տալիս է, հետո հանգիստ նստում նայում է։ Եվ վերջացնեմ այս թեման։ Ամենակարևոր մեսիջը, որը Նիկոլը տվել է ազգային ժողովի ամբիոնից, Եվ դրանից հետո մեծ հաշվով այլևս իր այդ քաղաքական դիսկուրս չկա, որովհետև ինքը շատ ազնիվ քաղաքական մեսիջ է հղել։ Ասել է, սիրելի ժողովուրդ, սիրելի քաղաքական ուժեր, այո, ես բռնապետ եմ, քանի ես իշխանության եմ, ինչ ուզենամ անելու եմ, չեք ուզում,
հեղափոխություն արեք, ինձ հեռացրեք։ Ժողովուրդն ունի հեղափոխություն անելու լիգիտիմ իրավունք։ Սա հայտարել է Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովի ամբիոնից։ Ասում է, դուք ունեք հեղափոխություն անելու ճանապարհով ինձ հեռացնելու հնարավորություն։ Եվ անկեղծ է ասում, որովհետև բոլոր հնարավորությունները ինքը փակել է ու երեք վերջակետը դրեց։ Քաղաքական պայքարի այլևս ճանապարհ Նիկոլի հետ չկա, որովհետև բոլոր իշխանության ճյուղերը Իրան են ենթարկվում, այդ թվում նաև նախագահ Կոչեցյանը։ Հետևաբար Նիկոլը ասում է, եթե ուզում եք ինձանից ազատվեք, պետք է հեղափոխություն անեք, պետք է դուրս գաք փողոց։ Ես էլ ասում եմ, Նիկոլ, խելացի քաղաքական ուժերը հեղափոխություն չեն անելու քեզանից ազատվելու համար։ Դու Հայաստանի Հանրապետության սահմանադրական կարգը տապալած պետական հանցագործ ես։ Խելացի քաղաքական ուժերը պայքար են սկսելու փողոցով իշխանությունն ազատագրելու եւ երկրում սահմանադրական կարգը վերականգնելու համար։ Այդ դրանից հետո դու որպես պետական հանցագործ դատապարտվելու ես, որովհետեւ այստեղ շատ նուրբ պահ կա։ Նիկոլն ուզում է, որ Իրանից իշխանությունը վերցնողները եւս հեղափոխության ճանապարհով վերցնեն, որ Իրան չկարողանան մեղադրեն հեղափոխություն անելու մեջ, որ իրենք էլ այդ նույն հանցագործությունն անեն ու Իրան նման դառնան պետական հանցագործներ։ Լավ, դուք ասացիք, որ Վարգավաճ Հայաստան լուսավոր մյուսը մյուսը այսպես իրենց այդպես էին պահում, բայց տեսանք, եկավ հասավ Բարգավաճ Հայաստանին։ Ել չեմ ասում, որ այն կոչերը, որ արեց ազգային ժողովում, սա նշանակում էր, մենք զբաղվելու ենք ցեզանով, տվյալ պարագայում Բարգավաճ Հայաստանով այդպես էլ եղավ, Գագիկ Ծառուկյանով զբաղվեցին։ Հիմա ուզում եմ հասկանալ պարոն Մարությանը, որ իրան այսպես պահեց, հույսը ինչի վրա է դրել, այսինքն այնտեղ տակից հնարավոր է ինչ-որ խաղեր տալ, բան, այսօր ոչինչ, հա, սահմանադրական դատարան այսպես ոտքի տակ տանք, դատավորներին ոտքի տակ տանք, գլխավոր դատարանը չգիտեմ ինչ Գագիկ Ծառուկյանի նկատմամբ սկսված քաղաքական ռեպրեսիաները դեռ կանգ չեն առել։ Նիկոլը շարունակություն էլ ունեցավ, նա հետևյալ հայտարարությամբ հանդես եկավ ազգային ժողովի ամբիոնից Արման Բաբաջանյանին, ասեց, քեզ իդեա եմ տալիս, մի հատ օրենք բեր, կուսակցությունները փակելու լիազորությունն էլ տանք ազգային ժողովին, որ առաջիկայում քվեարկենք Բարգավաճ Հայաստան կուսակցությունը։ Դրա համար եմ ասում, հասնելու է, չէ՞, լուսավոր Հայաստան, այսինքն լուսավոր Հայաստանը հանկարծ փորձի ինչ-որ մի բան։ Երբ որ ես 2 տարի նույն Գագիկ Ծառուկյանի նույն Էդմոնին ասում էի, մի լրեք, դուք արդեն կորցրել եք այն պահը, երբ որ թույլ տվեցիք, որ բոլորի տարած հեղափոխությունը Նիկոլը քաշեց ու կարեց իր հակով ու ասեց, հեղափոխությունը դա ես եմ, այլ դուք հեղափոխական չեք կարա խաղակ, դրա համար արդեն իսկապես դուք ժամանակն է կամ ներսում այդ խնդիրը լուծեիք, ու իրանք փորձեցին այդ խնդիրը լուծեն ներ հեղափոխական ուժերով, միանգամից ինքը նրանց էլ հրճակեցին։ Ինչ արես, փորձեց քայլ արեց, ասում Միքայելյան եկավ ապտակեց, Էդմոնը փորձեց, Գագիկ Ծառուկյանը փորձեց, հիմա Էդմոնը ինչ է մտածում, Էդմոնը մտածում է, ախպեր, ես կողք քաշվեմ, թող Ծառուկյանին ուտեն պրծնեն, հետո ես կփորձեմ պայմանավորվեմ, Էդմոն քեզ ավելի վատ են ուտելու։ Այսօր Էդմոնը կանգնում ասուլիսին, ի՞նչ է հայտարարում։ Դուք պատկերացնու՞մ եք, մարդն ասում է, եկեք մի քանի օր ոտներս կաղկցենք, չդիմենք սահմանադրական դատարան, թող սահմանադրական դատարանը Ռոբերտ Քոչյանի հարցերը լուծի անցնի, հետո կդիմենք սահմանադրական դատարան։ Ո՞ր է դիմելու, բայց այդ նույն անդամներով է գնացել։ Դու ընդունում ես, որ օրինակ Ռոբերտ Քոչարյանի, ոչ թե նախկին նախագահ Ռոբերտ Քոչյանի, այլ Հայաստանի Հանրապետության պարզ քաղաքացի Ռոբերտ Քոչարյանի հանդեպ կարելի է հակասահմանադրական գործիքակազմ կիրառել, բայց որտեղ է քո ժողովրդավարական էությունը, քո սահմանադրական էությունը։ Այդ դեպքում մի Նիկոլ էլ դու ես, դու ես մտածում, որ կարելի է օրենքը ընտրողաբար օգտագործել, որում պետքա կարելի է հակասահմանադրական ճանապարհով պատժել, բայց ինչով ես դու Նիկոլից տարբերվում։ Հետևաբար Էդմոնը ինքը ավելի վատ վիճակի մեջ դրեց Իրան։ Եթե Գագիկ Ծառուկյանն ասեց, ես այլևս ճանապարհ չունեմ ձերդ անցնելու, որովհետև երկիրը տանում եք կործանման, ես կողք եմ կանգնում, Էդմոնը փորձում է լեղոզված խաղ խաղա, արդյունքում բոլոր կողմերից են իրեն հալածելու, ինքը դառնալու է քաղաքական ավարտված մարդ, եւ ես ցավում եմ իր համար, որովհետեւ այսօր ինքը շանս ուներ իր լուման ներդնել Հայաստանը բռնապետությունից ազատագրելու գոնե փորձի պայքարում։ Կանք նորից սահմանադրական դատարանին, ինչ եզրեր եք դեսմ, ինչպես պիտի այս ու հետ էս ամեն ինչը, չգիտեմ, ընդանա։ Չկա եզրույթներ, Նիկոլը հստակ հայտարարել է, ուզում եք ինձանից ազատվել, ուզում եք Հայաստանը դարձյալ դարձնել սահմանադրական եւ ժողովրդավարական երկիր, դուրս եկեք փողոց, փողոցով ինձ հեռացրեք, որպիսի փողոց չկարողանանք դուրս գալ, արտակարգ դրությունը անընդհատ երկարացնում։ Ես ուզում եմ հասկանալ, իսկապես իր համար այսպես բան իրավիճակ է, որովհետեւ հիմա դուք էստեղ ասեցիք, ես չեմ կարծում, մարդը, հա, գուցե բանից բեխաբար, ինչպես ժողովրդն է ասում, անտեղյակ մարդ եկել հայտնվել է իշխանության, հա, գուցե մտածում է բանը, էլի էսպես, ինչ որ յոլակը տանենք, էստեղից կվերցնենք սրա գրպանից, նրան նկուղից, չգիտեմ ինչից, բայց եկավ 2 տարի, մարդը պիտի հասկանա, չէ՞, որ այս երկում պիտի ներդրումներ լինեն, զարգացում պիտի լինի, աշխատանք պիտի լինի, կորոնավիրուսը այնտեղ ամեն ինչ
փակում է, բոլորը փախը, եթե դու մոտենում ես մի երկրի նախագահը ձերբակալված է, սահմանադրական դատարանի վրա այսպիսի հարցակումներ, ամենավերջին տխմարին պարզ է, որ այս երկրում ներդրումներ չեն լինելու։ Ուզում եմ հասկանալ, Նիկոլ Փաշինյանի հույսը ինչի վրա է, ասենք թե ձգեց, ասենք թե ժողովրդին խաբեց, ասես քո երջանկությունը պայմանավորված է միայն սահմանադրական դատարանի այս երկու դատավորների փոփոխությամբ, դու դրանից հետո ապրելու ես հարուստ ու երջանիկ, ասենք երկու ամիս հետ խաբեց, ինչ է լինելու հետո, ինչպես Ծառուկյանն էր ասում, այդ սովը չոքելու է, հա, երկրի դուրը, ինչ է լինելու, էլ չեմ ասում շրջափակված պատանդի մեջ վերցած ժողովուրդ։ Տեսեք, այստեղ մի հատ եւս կարևոր խնդիր կա, որ ես կցանկանայի բարձրաձայնել։ Հայաստանում ակնհայտ տեղի ունենում ՀԿ ժողովրդավարական եւ ՀԿ սահմանադրական գործողություններ։ Ինչու արևմուտքը, որը իրեն հրճակել է ժողովրդավարության բաստիոն, ցենչանում։ Իրականում էս Վենետիկի հանձնաժողովի տեսակետները եւ մյուսները էլի հստակ չեն։ Եվրոպան լռում է։ Ինչու? Որովհետեւ տեսեք, եթե արևմուտքը Ադրբեջանի բռնապետությունը հանդուրժում է, որովհետև Ադրբեջան ունի նավթադոլարներ եւ դրանով կարողանում է կոմպենսացնել իր բռնապետությունը, ապա հարցը առաջանում, այդ ինչա Նիկոլը խոստանում արևմուտքին, այդ որնա մեր տալու ապրանքը, որ արևմուտքը աշկափակում։ Շատ հստակ է, ոչ, հայ-ռուսական հարաբերությունները, Նիկոլի ամբողջ քաղաքական բլեֆը կառուցված է հետեւյալի վրա. Բռնազավթել իշխանությունը, ոչնչացնել բոլոր հայ-ռուսական հարաբերությունների կողմնակիցներին, ամբողջ իշխանությունը վերցնել իր ձեռքերի մեջ, որպեսզի հարմար պահին Հայաստանը դարձնել հայ-ռուսական հարաբերությունների համար պրոբլեմային կետ, Հայաստանը հանել Ռուսաստանի դեմ, եւ սա բոլորն են հասկանում։ Այդ դրա համար ինքը արևմուտքին ասում է, ընկեր, դուք ինձ օգնել եք իշխանությունը բռնազավթելուց, կհիշեք, օգնում էին, որ Նիկոլը բռնազավթի իշխանությունը։ Հիմա Նիկոլը արևմուտքին ասում է, ախպեր, աչք փակեք, թողեք ես դառնամ դիկտատոր, միա իշխանություն ունենամ, որ կարողանամ հարմար պային Հայաստանը հանեմ Ռուսաստանի դեմ, եւ սա նշանակում է ուղիղ Հայաստանի կործանում։ Ես ուղակի այլևս չեմ խոսելու Նիկոլի հետ, Նիկոլի դեմ։ Հիմա մեր խնդիրը ժողովրդին բացատրելն է, որ սիրելի ժողովուրդ, քո պետությունը չի կարող գոյատևել առանց հայ-ռուսական փայլուն հարաբերությունների։ Դու չես կարող ունենալ անվտանգություն եւ բարեկեցություն, եթե հայ-ռուսական հարաբերությունները վտանգվեն, իսկ հիմա հայ-ռուսական հարաբերությունները վտանգված են։ Ավելին, Ռուսաստանի Դաշնությունն էլ արդեն Նիկոլի հետ չի շփվում, Ռուսաստանի Դաշնությունն էլ արդեն մեր ժողովրդի հետ ուղիղ խոսում, վերջերս Լավրովը ուղիղ տեքստով մեսիջ ուղարկեց հայ ժողովրդին, ասեց, եթե դուք մեզ բարեկամ ժողովուրդ եք, ապա ինչու եք մեր քաղաքական հակառակորդին դարձրել վարչապետ։ Խնդիրն այլևս ժողովրդի դաշտում է, Հայաստանի Հանրապետության ժողովուրդը, եթե ուզում է ունենալ անկախ պետություն, որը կկարողանա պահպանել իր անվտանգությունն ու իր երեխաների բարեկեցությունը, պետք է օր առաջ իշխանությունից հեռացվեն բոլոր, ոչ միայն Նիկոլը, բոլոր հակառուս արևմտյան գրանտակերները, ովքեր մեր երկրի ներքին թշնամիներն են ու բռնազավթել են մեր երկիրը ներսից։ Եթե նույնիսկ ժողովրդի քաղաքականապես տգետ, ուղակի տգետ, սա չի հասկանում, չի հասկանում, որ մենք երկիրը կորցնելու ենք, խելացի մարդիկ պետքա ոտքի կանգնեն։ Եթե նույնիսկ մենք քանակապես քիչ ենք, մենք պետք է ոտքի կանգնենք ու երկիրը փրկենք, ուրիշ ճանապարհ գոյություն չունի։ Այսօր Հայաստանի Հանրապետության քաղաքացին ինքը ունի հստակ երկու կարևորագույն պրոբլեմ. անվտանգության պրոբլեմ, որը կախված է հայ-ռուսական հարաբերություններից, որևէ մեկը թող հեքիաթ չգա պատմի, առանց հայ-ռուսական հարաբերությունների մենք չենք կարող Թուրքիայի ագրեսիային դիմանալ, եւ երկրորդ, Հայաստանում տնտեսական լուրջ պրոբլեմներ կան։ Արևմուտքը ներդրումներ չի անելու Հայաստանում եւ չի անելու։ Այդ դուք ասում եք ուզում եմ անալ, իսկ ինչու չի անում, եթե ուզում է այնտեղից փոքի պետք է Հայաստանի տնտեսությունը զարգանա, էլի պետք է ռուսական կապիտալը անի։ Ես նորից ուզում եմ ընդգծել, հեքիաթների ժամանակներն անցել է, մեր ժողովուրդը ուզում է ունենա անկախ պետություն, լավ ապրի ու անվտանգ ապրի, պետք է Նիկոլը եւ այդ բոլոր արևմտյան գրանտակերները հեռացվեն իշխանությունից, դատապարտվեն որպես պետական հանցագործներ, իշխանության պետք է բերել հայ-ռուսական հարաբերությունների ջատագով մարդկանց, մարդիկ ովքեր կարան հեռախոսը վերցնեն, զանգեն Պուտինին, ասեն հարց կա, օգնի, կամ արի ես ինչ պրոյեկտն իրար է տանենք, մեր երկիրը զարգանա, և մարդ, ով կարանալու է փող բերի Հայաստան։ Այս տիպի մարդ է պետք Հայաստանը կառավարի, մնացածը հեքիաթները, կհասկանա սա մեր հասարակությունը, դուրս կգանք այս աղետից, չի հասկանա, մենք այո Հայաստանի Հանրապետությունը կթուլացնենք, թուլացնենք ու կկորցնենք, սա է իրականությունը։ Տեսեք, էլի գալիս ենք բան, հա, և ներեգություն սահմանադրական դատարանը այդ իմաստով, այն վերջին կառույցներ,
որը արդեն Նիկոլը գրավելով արևմուտքին ասում է. Ես արդեն ամբողջ իշխանությունը դրել եմ իմ գրպանում, հիմա արդեն ես միաիշխան թագավոր եմ։ Այ հիմա արդեն երբ պետք լինի կասեք, կսկսեմ հակառուսական քայլեր։ Բայց դա ճանապարհներ ունի սահմանադրական դատարան, հա, դատավորներ ինչ են կարծում կգնա այդ քայլերին եւ ինչ արդյունք կունենա։ Գիտեք, ճանապարհներ որքան էլ լինեն, հարգելի Անժելա, այսօր արդեն Նիկոլը ինքնիսի իշխանության, այսպես ասած, ցանցա ձևավորել, որ դեմը առնելու է, պետք չի հույսը դնել, որ հրայրը մենակով կռիֆտա։ Մեզանում ամենամեծ խնդիրներից մեկը գիտեք որն է, որ ժողովուրդը մտածում է։ Ինքը ասում է, ես իմ բոյնիի համար եմ կռիֆտալի, թող հրայրն էլ իր սահմանադրական դատարանի համար կռիֆտա, վեհապարն էլ թող իր եկեղեցու համար կռիֆտա։ Այդ բոյնին հա քոննա է, բայց այս սահմանադրական դատարանը հրայրինը չէ, էլի քոննա։ Եթե որ այդ սահմանադրական դատարանը ջարդում են, այդ քեզ են ջարդ, վաղը դու ես խնդրեմ ունենալու։ Հասկանու՞ք անում եք, մեր քաղաքացիների մի լուրջ հատվածը քաղաքականապես տգետ է, ու այս տգետ մարդիկ ավելի ակտիվ են, ավելի շատ են խոսում, ավելի, այսպես ասած, իրանց կարծիքն են պարտադրում, քան խելացի մարդիկ։ Ես շատերի հետ խոսում եմ խելացի մարդկանց, ասում եմ, ում եք սպասում, ու իրանք տալիս են ամենաողբերգական պատասխանը։ Գիտեք ինչ են սպասում շատ խելացի մարդիկ։ Որ դրանը հասնեն։ Ոչ, սահմանները բացվի, փախնեն Հայաստանից, այլ չեն ուզում ստե ապրեն, որովհետև չեն կարողանում այլևս այս տգիտության մեջ ապրեն։ Եվ դրա համար մենք այսօր հասել ենք մի կետի, որտի ազնիվ մեր ժողովրդի խելացի հատվածին համախմբենք, քաղաքական բոլոր տարաձայնությունները մի կողմ թողնելով։ Մենք, այո, պետք է փողոցով այլևս սկսենք իշխանությունը ազատագրելու գործընթաց։ Այլ ճանապարհ Նիկոլը մեզ չի թողել։ Տեսարաններով շարունակում է ապահովել, հա։ Հիմա մենք տեսանք սկզբում բազմաթիվ գորոշ, ճչոց, ձերբակալություններ, Մավել Գրիգորյանի սկսեցին նախագահով, մյուսով։ Հիմա ինձ թվում է վերջին ճիկն է, դիմակը։ Այս տեսարանն էլ, որ ես նորից կրկնում եմ հարցս, այս տեսարանն էլ պիտի ավարտվի, հետո գալու է հացի պահը, ինչ է տալու, ինչով է, երկու ամիս հետո ինչ է անելու Նիկոլ Փաշինյանը։ Հասարակության այն հատվածը, որը իրոք վատ է ապրում, եւ Նիկոլին օգնելա, որ իշխանությունը բռնազավթի, օգնելա մի բանի համար, որ Նիկոլը գալու է իշխանության, իրանց կյանքը լավացնի։ Նիկոլ ասում էր, ես կգամ իշխանության։ Ասում է, հիմա ասում է, 50,000 հոգու նորից վերականգնեցի աշխատանքի։ Այդ բոլորը հասկանում են, չէ՞, որ աբսուրդ է, չի կարող իմ անել։ Այս մարդն ասում է, ակնկալել են, որ այս մարդը գալու է իրանց կյանքը լավացնի։ Այս մարդը եկել է գույքը հարկա բարձրացնում, հասկանում եք։ Կենտրոնում ապրող մարդիկ, ովքեր բոլորը չեն, չէ՞, կենտրոնում հարուստ մարդիկ ապրում, ովքեր փողոցներ էին փակում, որ Նիկոլը գա իշխանության, հիմա ինքը այս մարդկանց ասում է, ախպեր, չեք կարում գույքը հարկը թանկացած վճարեք, հետները ծախեք, գնացեք ապրեք ծայրամասերում։ Հետո ավելին, մի կողմից ասում է, տները ծախեք, գնացեք, մյուս կողմից ինքը նես տնտեսական իրավիճակ է ստեղծում, որը տունը առնող չի լինելու, որտեղ ինքը սա հարուստներին նեղացնում է, հարուստները մտածում են, ոնց փախնեն ստեղից։ Հայաստանում ձևավորվել է մի իրավիճակ, երբ ուղակի են քաղաքացիները, ովքեր օգնել են Նիկոլին, որ ինքը գա իշխանության, որ իրանք լավ ապրեն, այլևս քիչ-քիչ պետք է հասկանան, որ քանի Նիկոլը իշխանության է, իրանք հակառակ ավելի վատ են ապրելու, որովհետև ռուսները ներդրումներ չեն անելու Հայաստանում, արևմուտքն էլ ասելու անգեր հակառուսական քայլեր արա, անենք ներդրումներ, հակառուսական քայլեր են հենց արեցիր Հայաստանը որպես պետություն կորցնելու ես, այսինքն Հայաստանում որպիսի քաղաքացիները լավ ապրեն, Նիկոլից պետք է իշխանությունն ազատագրեն։ Հիմա ուզում են մտնեն այս մեր զրուցի տակ, գրեն, որ դու ծախված սրիկա, ինչ ուզում եք գրեք, սա է իրականությունը։ Նիկոլը ինչքան էլ ասի նախկինները լավն են, վատն են, չգիտեմ, գող են, ավազակ են, փաստը հետևյալն է։ Նույնիսկ եթե ընդունենք, որ Նիկոլը ճիշտ է ասում, նախկինները բոլորը վատն են, ոչ մի լավ բան չեն արել Հայաստանի համար, ինքն էլ չի կարում երկիրը զարգացնի, հիմա ի՞նչ անենք, քանի որ նախկինները վատն են, թույլ տանք, որ Նիկոլը երկիրը կործանի։ Գազի գիննա թանգանում, մարդը եկել էր, ասում էր, Սերժ Սարգսյանն է մեղավոր, որ գազը թանգա, հեսա ես կգամ կեժանացնեմ, եկելա գազը թանգանում է, այդ վատ Սերժ Սարգսյանի ժամանակ ամբողջ աշխարհում գազի գինը թանգանում էր, Հայաստանի համար էժանանում էր, այս լավ Նիկոլի ժամանակ ամբողջ աշխարհում գազի գինը էժանանում է, Հայաստանի համար թանգանում, ոնց կարա խելացի մարդը սա չհասկանա։ Նիկոլն ասում է, ախպեր, ես կգամ Իրանից գազ կբերեմ էժան, եկելա դարելա վարչապետ, ասում ենք դե գնա Իրանից գազ բեր, բախի չես բերում, ինքը չի պատասխանում, տակից ֆեյքերը գրում են, որովհետև նախկին իշխանությունները ռուսների հետ ինձ պայմանագիր են կնքել, սա կարևոր է ասեմ, որ մոնոպոլ է, չեն թողնում ռուսները մենք ուրիշ տեղից գազ առնենք, սուտ եք ասում, խափում եք, ատենց պայմանագրի մեջ կետ չկա, հանեք ցույց տվեք այդ պայմանագիրը, հակառակը ռուսները պարտավորվել են
Ռուս հայ ռուս գազարտը պարտավորվել է, որ եթե դուք այլ ընտրանքային գազ կարողանաք գտնեք, ինքը կօգտի որ բերեք։ Ավելին ձեզ ասեմ, նույն Գազպրոմը ֆինանսավորել է, որ Իրանից Հայաստան մտած այդ գազամուղը, որը Ռոբերտ Քոչանի ժամանակ սկսեց կառուցվել, Սեր Սարգսյանի ժամանակ ավարտվեց, համաֆինանսավորվել է Գազպրոմի կողմից, ռուսներն են դա ֆինանսավորել։ Հերիքա խաբեք մեր ժողովրդին, ուղակի հերիքա խաբեք։ Մի տեսակ սպառնալիքի պես բան հնչեց, հա, դուք ժողովրդին կհանեք, ես էլ ժողովրդին կհանեմ։ Որոշ փորձագետներ հրատակ տեսան այն, որ դե կուզեք քաղաքացիական, չգիտեմ, կուզեք իրար դեմ հանել, դուք կհանեք, ես էլ կհանեմ։ Սա ասում է երկրի վարչապետը։ Հանի։ Հանի։ Դու մի անգամ հանել ես։ Դու մի անգամ ժողովրդին հանել ես ու ասել ես զինվեք փայտերով, քարերով ու մի ենթարկվեք ոստիկանությանը։ Ու քո պատճառով մարդիկ են մահացել։ Հանուն քո իշխանության մարտի 1-ին մարդիկ են մահացել։ Էլի հանի։ Գիտեք, նորից եմ ասում, ես Նիկոլի հետ այլևս կռիվ չունեմ։ Ես այլևս իրա մասին չեմ խոսալու։ Իմ կռիվը իմ ժողովրդի հետ է։ Խելքի ենք գալիս փրկենք մեր պետությունը։ Կամ այո, կամ ոչ, որովհետև ես չեմ պայքարում, որ ես գամ իշխանության, որ մեր հասարակության անխելք, քաղաքականապես տգետ հատվածը խելքի գա։ Իմ կռիվը այլևս Նիկոլի հետ չի։ Ես իր հետ վեճ չունեմ ընդհանրապես։ Այդ տղեն ազնիվ ասում է, ասում է, ախպեր, հա կարացել եմ, խափել եմ, շուստրիություն եմ արել, բռնազավթել եմ իշխանությունը ու ինչ ուզեմ անելու եմ։ Կարում եք ժողովրդին բացատրեք, համոզեք, հելեք ինձնից ազատվեք։ Էս այլևս քաղաքական ուղղակի։ Բայց իսկապես այդպես էլ ասեց, գողացել եմ, ոսկի է, ծխախոտ է, դամանդա, ինչ որ է, արել եմ։ Հեսա վաղը միսօր կասի փող են վերցրել, հա, նախկին իշխանություններին չգիտեմ ինչ էր ասում, արտիկերան ասեցի փող ենք տվել տարիներ շարունակ։ Բար հասելա, դա էլ լավ է։ Ժողովրդին ասելա, գալիս եմ, որ ձեր ծախսերը կչասնեմ, արագա չափերը հանեմ, չէ՞։ Ձեր ջեբից ծախսերը կչասնեմ։ Եկեք գույքը հարկա բարձրացնում։ Մի իրավիճակում, երբ որ օբյեկտիվորեն եւ սուբյեկտիվորեն մարդկանց գրպանները դատարկվում է, մարդով ասում է ժողովուրդը տուգանվելու մատերիալ չի։ Այսօր կանգնում ասում է սաղին տուգանեք։ Դիմակես կրում մի քիչ ներքևա տուգանում են, մի քիչ վերևա թուղթը ձեռը չի տուգանում են, բայց դե ելեմ ասում Նիկոլի հետ կռիվ չկա։ Ժողովուրդը ինքը էս է չի հասկանալու, պետք չի Նիկոլիս նեղանալ։ Դրա համար ասում եմ, այլևս կա մեկ քաղաքական օրակարգ, հասարակությունը ինքը պետքա որոշի։ Երեք պահար, այս ուղղակի։ Չէ, բայց մենք ընդունեցինք, չէ՞, պարոն Հարությունյան, որ ասում եք մենք իր հետ գործ չունենք, ժողովրդը այսպես այնպես, գոյությունի քաղաքական էլիտա, որ պիտի այս փուլում գոնե գիտակցի ամեն ինչ դնի մի կողմ, որոշ քաղաքական գործիչներ ասեցին, եկեք անցյալի ամեն ինչը դնենք մի կողմ եւ սկսենք պայքարել։ Մեկ էլ մեկը վեր եկենում, ասենք ասում է, նրանք մերժված են, մենք նրանց հետ չենք կարող, ասենք ում կողմից են մերժված։ Այսօր ձեզ ասֆալտին փռողների կողմից։ Նիկոլ Փաշինյանի խոսքով ասած, Նիկոլ Փաշինյանի ոստիկանությունը իրաց ասֆալտին ապրում, իրանք այդպեսի բան են ասում։ Այն մյուսը գնում այնտեղ հպարտ, այսպես կանգնում է բույն առած բանի դատարանի մոտ, իբրև թե գնացել են Գագիկ Ծառուկյանին պաշտպանելու, հետո էլ համաձայնագիր, հուշագիր պիտի ստորագրի, մեկ էլ հաջորդ օրը ասում է, չէ, մենք ինչ որ բանի գործ չունենք։ Գուցե Նիկոլ Փաշինյանը շատ լավ ճանաչում է այսօրվա այդ ընդդիմադիր, այսպես կոչված, հա, իրենց ընդդիմադիր հրճակածները, որ հա, էլի եկող են քեսից փախնող են, կամ էլ միչև իրաց դուրը չգնան, չէ, գուցե լավ ճանաչում է եւ ճիշտ է վարվում։ Բա ասում եմ, Նիկոլի հետ խնդիր չունենք մենք այլևս։ Հասարակության հետ է մեր խնդիրը, հասարակության մեջ է նաև այսպես կոչված քաղաքական էլիտան։ Դա մենք տեսան Կեդմոն Մարությանը ինչպես իրեն պատճառ, ինչ որ խոճուշ պատմություն է ասում, թե թող տանեն այնտեղ, հա, դատեն, անպայման նստացնեն։ Չգիտեմ, ես այդ մարդիկ ինչ իշխանության տարիներին մենք էլի գիտենք, թե մենք ունենք քաղաքական էլիտա։ Քաղաքական էլիտան գիտեք որն է։ Դա այն մարդիկ են, ովքեր ծառայում են պետության սահմանադրությանը։ Չէ, դրան իրենցից մեկը հենց էս մեզ ժամանակը ցույց տվեց Ծովինար Վարդանյանը, իմ քայլից, օրենքն ու սահմանադրությունը առ ոչինչ են, երբ կա ժողովուրդ, այս մարդիկ հրապարակային ասում են, ի՞նչ օրենք, ի՞նչ սահմանադրություն, որ իրենց լսող հասարակության շերտը ու իրենց հավատացող քաղաքականապես տգետ են։ Խելացի մարդուն, երբ որ դու ասում ես, բայց այդ տգետը ինքը, այդ տգետը եթե ներդրում չեղավ, այս մարդը ոչինչ չի հասկանում տտեսությունից, որպեսզի այդ տգետը հաց ուտի, այդ տգետին պետք է բացատրենք, որ այդ տգետ կամ հասկացի, որ այս Նիկոլի ճանապարհը տանում է կործանման, դու ընդհանրապես հաց չես ունենալու, կամ պետք է իրան էլ չլսենք, խելացիներով վերցնենք իշխանությունը, որ այդ մարդու համար հացի խնդիր ունենք։ Ես հիմա խոսում եմ քաղաքական, հա, այդ ուժերի մասին եմ խոսում, ասում եմ, մեկը մի ժամ հետո է փախչում, մեկը առավոտյան վերեկենում լոլոգների մի շղթա զավեշտի վերածված, ինչ որ ազգային ժողովում չգիտեմ ինչ է ասում, սահմանադրական դատարան, որովհետև 7-ը անցնի, չգիտեմ ինչ ասել։ Էլի պրոբլեմը հասարակության մեջ է։
դուք հեռուստատեսությամբ մի հատ դիտեք, թե Գագիկ Ծառուկյանը վերջի 20 տարիների ընթացքում ինչքան մարդու է օգնել։ Ո՞ր էին այդ մարդիկ։ Բայց այդ օգնությունը ստանալուց Գագիկ Ծառուկյանը լավն է, այդ որ ֆինանսավորումը սպորտսմեն են դառնում, աշխարհում ոչ մի պետությունում օլիմպիական ոսկի մեդալ ստացած մարդուն մի միլիոնանոց կամ կես միլիոնան դոլարանոց տուն չեն նվիրում, Ծառուկյանը նվիրել է, ուրեն դրանցից ոմանք քվեարկում էին, որ իրան տանեն դատեն։ Էլի հասարակությունից է, պրոբլեմը հասարակության մեջ է, հերիք է, գիտեք, քաղաքական էլիտան է վատը, քաղաքական էլիտան էլ տենում է, որ ինքը անում է հասարակությունը չի ընդունում, չի գնահատում, չի, այսպես ասենք, դաժե շնորհակալության նշուլ չի զգում, կամաց-կամաց ասում ավելի լավ պայմանավորվեմ իշխանությունների հետ, ինձ փրկեմ, դուրս եկեք կանգնեք կողքը, բայց դուրս չեք գալիս, ով դուրս եկավ, դուրս եկավ ձերբակալում տանում էին, ասենք այդ 500 կամ 1000 հոգին էին, հա, արտակարգ իրավիճակ է, եթե լավ անջելեմ, այդ ուրիշ հարց տամ էլի, սահմանադրական կարգա տապալվում, իշխանությունը բռնազավթում է, գործադիր իշխանությունը բռնազավթում է դատական իշխանությունը, այս երկրում ընդամենը 200-300 հոգու է այդ հարցը հետաքրքրում, բա ուր է հասարակությունը, հասարակությունը ինքը պետք է միակ արտնանա, մենք էլ օգնում ենք, հասկանա ինքը ինչ ա ուզում, թե չէ մենք անընդհատ մեղադրում ենք քաղաքական ուժերին, մեղադրում ենք բոլորին բացի ժողովրդից, ժողովուրդը ինքը պետք է հասկանա ինքը ինչ ա ուզում, եւ ես երեք կետ ուղակի նշեմ, որ ամենակարևոր խնդիրն է։ Երեք հարցի շուրջ մենք որպես ժողովուրդ պետք է պայմանավորվենք։ Չպայմանավորվենք, շատ վատա լինելու, առաջի։ Ուզում ենք Հայաստանը գոյատևի որպես անկախ պետություն, ուրեմն պետքա պայմանավորվենք, Հայաստանը լինելու է սահմանադրական պետություն, ով խախտեց սահմանադրությունը ինքը հանցագործա։ Երկրորդ, մենք ուզում ենք Հայաստանը լինի կապիտալիստական պետություն, թե մենք կոմունիզմ ենք ուզում, որովհետև մեր հասարակության մեջ հատված կա, ինքը ինչ ա ուզում, ինքը ուզում որ հարուստներ չլինեն, ինքը չի ուզում ինքը լավ ապրի, ինքը ուզում հարուստներ չլինեն։ Հիմա մենք պետք է հասկանանք, ճիշտ է, շատ բարեկեցիկ ապրում, մենք պետք է հասկանանք, մեր ժողովուրդը ուզում է կոմունիզմ, թե կապիտալիզմ, եթե ինքը կոմունիզմ ա ուզում, Հայաստանը չի կարողանալու կոմունիզմ ապրողը չափրի այդպես, ճիշտ թե, այո, տեսեք, հիմա որպիսի մենք կարողանանք կապիտալիզմ կառուցել, քաղաքացուն պետք է ասենք, այո, մեզանում պետք է լինեն հարուստներ, հարուստներ կարան ունենան շքեղ տներ ու այդ տներում էլ ունենան առույցներ կամ ընձուղտներ, այլ հարց է, թե այդ հարուստները ո՞նց են հարստացել, այդտեղ էլ եկեք պայմանավորվենք, եթե գնում ենք պարզենք, թե հարուստները ո՞նց են հարստացել, պետք է բոլորին է գնանք պարզենք, ոչ թե ով Նիկոլի տակ է մտնում իրան ասենք դու պրոբլեմ չունես, ո՞նց հարստացել, հարստացել ես, ով չի մտնում գնանք իր առույցները նկարենք ցույց տանք, եւ երրորդ, մենք ուզում ենք մեր պետությունը, դա պարոն Հարությունյան, դուք նաև վտանգավոր բան եք ասում, երբ գնանք տեսնենք, ոչ մեկին լավ տեղ չի տանի, որտեղ ցանկացած երկրում, հա, առաջին փուլը կապիտալի վերաբաշխման փուլը, դրա համար ասեցեք պայմանավորվենք, անարդար հազարումի բան է, եթե դու դեռ գնաս սկսեցիր վերջ չունի, եւ երրորդը, մենք ուզում ենք մեր պետությունը լինի ազգային քրիստոնեական պետություն, թե ուզում ենք, որ մեր պետությունում տղաները իրար հետ ամուսնանան ու երեխա որդեն։ Այս երեք հարցերում եկեք պայմանավորվենք, եթե մենք կպայմանավորվենք, չէ, ոչինչ, թող հյուսային պողոտայում այդ ինչ որ սերական շեղումներ ունեցողները թող այդտեղ բան պտտեն դպրոցներում, այսանը չէ դա չի առնչում, էլի ինչ որ արդարացման, չգիտեմ ինչի բաներ են գտնում։ Ես շատ պարզ նկարագրեցի իրականությունը, ժողովուրդը տերնա պետության։ Ավարտում ենք, մենք ժամանակ չունենք, երկու հարց ունեմ, ակնկալում եմ այսպես շատ կարճ պատասխան։ Պարզ դարձավ, որ ես շատ հաճախ եմ այս հարցը կրկնում, որ ո՞ր դատա իրավական համակարգը, երկրի ընթացքը, տնտեսություն, ինչու ոչ հայ-ռուսական հարաբերություն, չնայած այստեղ դժվար ասել ընտեղից ա սկսում, թե այստեղից ա սկսում, այս ամեն ինչը այսօրվա իշխանությունը իդեմս Նիկոլ Փաշինյանի բերեց եւ կապեց երկրորդ նախագահի հետ, երկրորդ նախագահի դատավարության հետ, հոկտեմբերին սահմանադրական դատարանը որոշում է ուղարկել Վենետիկի հանձնաժողովենտեղ, մեկ էլ հանկարծ ցենց ինչ որ ցնցումներ, այսպիսի քայլեր, դատարաններ շրջափակել եւ այլն եւ այլն, հիմա երևի գիշերը չի քնել, չգիտեմ ինչ են անում, քանի որ պիտի սահմանադրական դատարանը որոշումի ամսի 7-ին, ես ուզում եմ հասկանալ այս, հա, դե վստահաբար արտակարգ իրավիճակն է երկարացնում է, որպեսզի այնտեղ եւ երկրորդ նախագահի հարցը լուծի եւ Մարգավաճ Հայաստանի հարցը լուծի, թող այնտեղ լուսավորը հանգիստ մնա, որտեղ մի փոքր ուշ երևի իր հարցը կլուծի, հայ ղափական դաշնակցության հարցը կլուծի, այսպես ձգում եմ, որ այս հարցերը լուծի, ուր է տանում սա, արդեն ակնհայտ է դառնում, հա, որ այս ճանապարհն են ընտրել։ Մենք դրա մասին շատ խոսել ենք Ռոբերտ Քոչյանի հետ, մի քանի հարթություններում կա կոնֆլիկտ,
Մի հարցությունը վերջերս բացահայտեց Լևոն Տեր-Պետրոսյանը։ Հիշու՞մ եք վերջերս հանդես եկավ հայտարարությամբ։ Հստակ մեսիջ էր Նիկոլին. Նիկոլ, ամեն գնով իշխանությունը պահի։ Հենց իշխանությունը հանձնեցիր, հենց արդարադատությունը սկսեց կառավարվել սահմանադրությամբ, այլ ոչ քո կամքով։ Ինչու՞, ինչու՞։ Միանգամից Ռոբերտ Քոչարյանը ճանաչվելու է ամեղ, որովհետև ինքը պահպանել է երկրի սահմանադրական կարգը, Լևոնն ու Նիկոլը բանտ են գնալու որպես սահմանադրական կարգը բռնի ուժով տապալելու փորձ արած հանցագործներ։ Դե որ ուղարկողանի։ Սա մեկ հարցություն, երկրորդ հարցություն։ Ռոբերտ Քոչարյանին Նիկոլա Արևմուտքին ծախում է որպես հայ-ռուսական հարաբերությունների ճարտարապետ, որպես Պուտինի ընկեր։ Ու ասում է Արևմուտք ջան, նենց չի որ հակառուսական քայլեր չեմ անում, հենա տեսեք, բռնել եմ ախպեր Քոչարյանին։ Շատ լավ, եւ սահմանադրությանը գանք նորից, մենք տեսանք այս փոփոխությունը, սա եղավ, ուր է տանում սա, ինչ վտանգավոր բաներ կա, եւ նորից եմ կրկնում, հիմա արդեն հնարավոր է որ դիմեն, հա, դատավորները եւ փողոքարկեն, այս ամեն ինչը հնարավոր է, թե հնարավոր չի։ Ես այս նախագահի մասին չեմ խոսում, մի նախագահ, որ ասում է սահմանադրական, չգիտեմ, բաներ, ես լիազորություններ բան չունեմ, ես մարդը ստորագրում է, ասում եմ լիազորությունները, ուղղակի հարց էլի, եթե այդ մարդուն պետք էր իր անձնագրում գրել, որ ինքը նախագահ է, աշխատել ինչ-որ մի երկրում, աշխատեցիր, Էլթոն Ջոնին էլ մեզ նվեր բերեցիր, հիմա ինչ է ուզում ես ասել։ Ես սահմանադրական դատարանի հետ կապված մի հատ շատ այսպես էմոցիոնալ բան եմ ուզում ասել։ Տեսեք, նույն սահմանադրական դատարանի դատավորները երեք խոսում էին։ Այդ մարդիկ կարային Նիկոլին շքեղ առաջարկը, որ թոշակներ ստանանք ամբողջ կյանքներում, ստանային գնային հանգիստ ապրեն, բայց իրանք դա չարեցին հանուն պետության։ Իսկ դա գիտեք ինչ ա նշանակում, որ հիմա էլ ժողովուրդը պետք է կանգնի իրանց կողքը։ Սա է ամբողջ խնդիրը։ Այ հիմա պետք է ժողովուրդը դուրս գա ու այդ դատավորների կողքը կանգնի։ Երեք այդ դատավորները իրանք քանի որ համեստ մարդիկ էին, չկարողացան ուղիղ ասել, բայց այդ էին ասում, ասում են ժողովուրդ, մենք հանուն ձեր պետության, չգնացինք այդ լավ առաջարկին, որ սաղ կյանքներս պետք է փոշակ ստանանք։ Հիմա էլ դուք եկեք կանգնեք մեր կողքը, էլի ոչ թե հանուն մեր պաշտոնի, այլ հանուն պետության։ Պետության տերը։ Բայց մյուս կողմից, պարոն Հարությունյան, բնության օրենքն է, երբ որ դու ամեն տեղ այսպես ցեմենտ բիտոն փակում ես, փակում ես, փակում ես, լինում է այն, ինչը որ Աստված մի առասցեր, որ լինի։ Նիկոլը շատ ազնիվ է այդտեղ։ Ասում է, ես փակել եմ, բայց տվել եմ մի ճանապարհ։ Ոոց, այդպեսի բան չկա։ Նիկոլը ասում է, ասում է, ես բոլորը փակել եմ, բայց մի հատ փողոցը փակել եմ։ Բոլորըս գիտեն, բայց չեն կարողացել։ Շնորհակալություն։ Բարոյն Հարությունյան, շնորհակալություն։